Պարոն Վերանյան, Իրանի արտգործ նախարարը այցով Երևանում էր, Բաքվում էր, Մոսկվայում էր եւ իրանական կողմը Արցախյան հակամարտության լուծման սեփական բանաձևումն են առաջ բերում։ Ինչքանով եք դրան ծանոթ, ինչպես եք մեկնաբանում եւ հայկական կողմի շահերից որքանով է բխում այդ առաջարկը։ Շնորհակալ եմ, տեսեք, ուրեմն միանշանակ չպետք է մոտենալ բացասական տեսանկյունից այդ այցելությանը ու իրանական առաջարկին։ Իհարկե հարցի սկզբունքայնության տեսանկյունից երկարաժամկետ առումով, քանիցս նշել եմ, որ հայկական կողմի համար ընդունելի տարբերակ չէ իրանական առաջարկին, չէ, որովհետև Իրանը փորձում է սիրիական աստանայի ձևաչափը տեղայնացնել Հարավկովկասյան ուղությամբ և մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ստեղծված իրավիճակով նոր ձևաչափ ստեղծել, որտեղ հիմնական դերակատարում կունենան Իրանը ու տարածաշրջանային մյուս երկրները՝ Ռուսաստանը և Թուրքիան։ Այս տեսանկյունից իհարկե հատկապես Թուրքիայի մասնակցությունը մեզ համար անընդունելի է։ Անընդունելի է նաև առաջնորդինային խնդիրը, որ ԵԱԿ-ի Մինսկի գործող համանախագահության այս միակ ձևաչափը Իրանը փորձում է ամեն դեպքում փոխարինել այլ տարբերակով։ Սա Իրանի ուրեմն տարածաշրջանային միջազգային քաղաքականության տրամաբանության մեջ պետք է դիտարկել, այն է դուրս թողել արևմուտքին և հատկապես ու առաջին հերթին հենց Միացյալ Նահանգներին։ Ցանկացած գործընթացում, ցանկացած հակամարտություն Թեհրանի ձեռագիր և քաղաքականությունն է սա, այստեղ նորություն չկա։ Բայց միանշանակ բացասական չեմ ցանկանա որակել Իրանի կողմից առաջացած առաջարկը, որովհետև հարցի իրավիճակային բերումով, տեսեք, մեզ համար այստեղ այլընտրանքային տարբերակ է առաջ գալիս, այսինքն մի բան է, որ Թուրքիան է ու Ռուսաստանն է ներգրաված, շատ ավելի ընդգծված շահեր ունեն և իրենց միջև մանևրելու և այսպես հարաբերությունների դիրքավորման խնդիրը շատ ավելի լայն է լինում, հետևաբար Թուրքիայի հնարություններն են ինչ-որ առումով ավելի մեծ։ Իսկ երբ որ իրանական տարածաշրջանի մեկ այլ երկրի այսպես առաջարկով է, առաջարկն է լինում, Թուրքիայի դաշտը բավական նեղանում է։ Այստեղ տեսեք, ուրեմն Թուրքիայի և Ռուսաստանի համար էլ իրանական առաջարկը միանշանակ չէ։ Թուրքիայի համար խնդիր է, որ ամեն դեպքում ազդեցության գոտիների բաշխման հարցում մեկ այլ դերակատար է ավելանում, հավակնորդների թիվը շատանում է իդեմս Իրանի։ Մյուս կողմից իհարկե Թուրքիան փորձում է Իրանի միջոցով նաև ապտակ հասնել, օրինակ Վաշինգտոնին։ Սա ինչ որ առումով տեղավորում է Թուրքիայի շահերի մեջ։ Բայց մյուս կողմից, ինչպես նշեցի, արդեն խնդիր է, որ Թուրքիան և Ռուսաստանը չեն կարողանում երկուստեք լուծել այս ստեղծված իրավիճակը և Իրանը փորձում է իր առանձին քաղաքական գիծը տանել։ Նույնը Ռուսաստանի համար միանշանակ չէ, ըստ էության Իրանը իր առաջարկով հարվածում է Ռուսաստանի դիրքին ԵԱԿ Մինսկի խմբի այս համանախագահության ձևաչափով։ Բայց մյուս կողմից տեսեք, Վաշինգտոն, Մոսկվա հարաբերություններում, հակասություններում Իրանի դիրքավորումը բավական այսպես խոստումնալից է Ռուսաստանի համար։ Ցանկանում եմ ընդհանուր առմամբ նշել, որ կրկին նշել, որ իհարկե ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության միակ ձևաչափը շարունակում է մնալ հայկական կողմի համար այս ձևաչափը անփոխարինելի է, դա հայկական կողմը քանիցս նշել է, ուստի խոշոր հաշվով Իրանի կողմից առաջարկությունը չի բխում մեր շահերից, բայց նորից նշեմ, որ չպետք է այսպես միանշանակ բացասական վերաբերմունք ընդունել, որովհետև այդտեղ կան նաև շատ դրական մոտեցումներ, դրական տարեր նույն մեր շահերից բխող, սակայն իհարկե հարցի ավելի շուտ իրավիճակի ձեռներով ստեղծված իրավիճակի այս կամ այն ուղղությամբ դիրքավորվելու տեսանկյունից։ Դուք ասացիք, որ քանի որ Ռուսաստանը և Թուրքիան չեն կարողանում հարցի համար լուծում գտնել, հետևաբար իրանական կողմը իր տարբերակն է առաջարկում։ Ռուսաստանը և Թուրքիան չեն կարողանում լուծում գտնել, թե Ռուսաստանը չի ցանկանում, որ Թուրքիան որևէ ձևով բանակցային կողմ դառնա, որովհետև նա արդեն հակամարտության կողմ է։ Տեսեք, Թուրքիայի և Ռուսաստանի միջև հակասությունները Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակի համատեքստում ակնհայտ են։ Թուրքիան փորձում է տապալել ԵԱԿ Մինսկի խմբի այս ձևաչափը, ստեղծել նորը, քանի անգամ ռուսական կողմին առաջարկեց երկուստեք լուծենք այդ խնդիրը։ Ռուսաստանի ձեռնտու չէ, որովհետև Թուրքիայի ազդեցությունը տվյալ դեպքում բավական ընդլայնվում է, եթե նման սցենարով շարժվի Ռուսաստանը։
Հետևաբար իր հնարավորություններն են իր հնարավորություններն են ավելի նեղանում։ Սա խնդիր է Ռուսաստանի համար, եւ Ռուսաստանը փորձում է ամեն դեպքում պահպանել ուժային այս հավասարակշռությունը, որը ինչ որ առումով բավական արդյունավետ աշխատում է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության ձևաչափով, որտեղ ներգրավված են Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիա, այսինքն Թուրքիա ազդեցությունը բալանսավորել։ Եվ երկրորդ, ըստ էության, Ռուսաստանը որքան էլ նշում է Թուրքիայի հետ գործընկերներ են, ամենայն դեպս թե տարբեր հակամարտություններում, օրինակ Լիբիայում, օրինակ Սիրիայում, ակնհայտորեն մրցակիցներ են, ակնհայտորեն հակառակորդ են, շահերը հակասական են Թուրքիա եւ Ռուսաստանի։ Այս տեսանկյունից շատ ավելի զգայուն է ռուսական կողմի դիրքորոշումը, հատկապես Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի համատեքստում եւ Թուրքիայի ներգրավվածության ներքաշվածության առումով։ Եվ արդեն նկատենք, որ վերջին օրերի ընթացքում Ռուսաստանի դիրքորոշման մեջ նկատվում է խիստ ընդգծված դժգոհություն Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության տնօրենը քանիցս նշեց, որ փաստեր ունեն եւ դա մտահոգություն է, որ ԱԲԿ-ական խմբեր են տեղափոխվել տարածաշրջան։ Ակնհայտ է, այստեղ ձեռագիրը ուղերձը կա, էլի հասցեագրված է հենց Թուրքիային առաջին հերթին։ Երկրորդ, ռուսական կողմը արդեն սկսեց բացահայտ խոսել թուրքական հետախուզական միջոցների, զորքերի ներկայացվածության մասնակցության մասին ադրբեջանական զինված ուժերի շարքերում։ Սա ակնհայտ, այսինքն ուղերձը։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի շահերը գնալով օտարվում են Թուրքիայի եւ Էրդողանի այս հավակնությունից, որը փորձում է ամեն կերպ փոխել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստատուս քվոն եւ ուժերի միջև այս նախկին փխրուն հավասարակշռությունը, հարաբերակցությունը։ Սա Ռուսաստանի համար անընդունել է։ Ռուսաստանը կարող է Թուրքիայի հետ, այսպես տեսականորեն, եթե ասենք, գնալ ինչ որ փող զիջման տարբերակով, որը բխելու է առաջին հերթին տարածաշրջանում կայունության ապահովման երաշիկ լինելու այս հանգամանքից։ Այլապես, եթե քաոս է տիրելու եւ դա իրականացվել է հոգուտ Թուրքիայի ազդեցության տարածումը, միանշանակ Ռուսաստանին դա ձեռնտու սցենար չէ։ Ռուս բարձրաստիճան պաշտոնյաներ, ինչպես եւ ասացի, ԿՀԲ-կիչների մասին տարբեր հայտարություններ են անում, սա հավաստող փաստեր են ներկայացնում, կոնկրետ գործողությունների կգնա Ռուսաստանը Արցախում, Արցախյան հատվածում։ Ես կարծում եմ, որ կոնկրետ գործողություններ արդեն ռուսական կողմը նախաձեռնել է։ Իհարկե դրանք, եթե հարցի պաշտպանական անվտանգային տեսանկյունն ենք դիտարկում, ունեն առայժմ միջնորդավորված բնույթ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Սիրիայում Թուրքամեդ եւ Թուրքիայի հովանու ներկողորձող ԱԲԿ-ական խմբերի չեզոքացման վնասազերծման ուղղությամբ Ռուսաստանը հստակ քայլեր է ձեռնարկում հակաԱԲԿ-ական բավական ակտիվ, բավական թիրախային գործողությունների տեսքով։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ թեև միջնորդահարված բնույթ է կրում ռուսական կողմի ներգրավվածությունը, բայց փող կապը ակնհայտ է, փող կապակցությունը Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունների հետ ակնհայտ է։ Ուստի կարող ենք ասել, որ Ռուսաստանը, այո, ներգրավված է այս միջնորդահարված հակամարտությունում, որը վաղուց արդեն դուրս է եկել նույնիսկ ռուս-թուրքական դիմակայության տրամաբանությունից։ Կարծում եմ, կարող է լինել ինչ-որ չնախատեսված ֆորս մաժորային իրավիճակ, երբ իրադրությունը ամբողջությամբ կամ գրեթե ամբողջությամբ դուրս գա վերահսկողության տիրույթից եւ ուղիղ այսպես վտանգ սպառնալիք ներկայացնի առաջին հերթին Ռուսաստանի շահերի համար։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ Ռուսաստանը արդեն կձեռնարկի շատ ավելի ուղիղ եւ ոչ միջնորդարված հակաբեկչական գործողություններ, որպեսի առաջին հերթին զսպվի Թուրքիայի եւ Էրդողանի ախորժակը եւ հնարավորինս ուրեմն իրավիճակը գա վերահսկողության տրույթ։ Նման իրավիճակ չկա, իհարկե ցանկալի է, որ Ռուսաստանի ներգրավվածությունը քաղաքական թե պաշտպանական անվտանգային հարցերում շատ ավելի, այսպես համակարգված, շատ ավելի կոշտ լինի, որովհետև ի վերջո, եթե
Turcia չզսպվի, Թուրքիայի ախորժակը, Էրդողանի ախորժակը չզսպվի եւ չձեռնարկվեն անհրաժեշտ զսպող մեխանիզմներ Ռուսաստանի կամ այլ երկրների այլ խաղացողների կողմից, ապա միանշանակ իրավիճակը դուրս է գալու վերահսկողության սահմաններից։ Սա խնդիրը առաջին հերթին նկատի ունեք։ Այո, սա խնդիրը առաջին հերթին հենց Ռուսաստանի եւ տարածաշրջանի մյուս երկրի հիմնական խաղացողներից Իրանի համար։ Ռուսաստանում շատ զգայուն են այս հանգամանքի հետ կապված, ուղղակի ցանկալի կլինի, որ այսպես արձագանքը լինի շատ ավելի կտրուկ, կոշտ եւ օպերատիվ։ Ինչ որ առումով Ռուսաստանի դիրքորոշումը հասկանալի է, Ռուսաստանի համար իրավական եւ ավելի շուտ անվտանգային պաշտպանական տիրույթում եւ քաղաքական ոլորտում հիմքեր են պետք, շատ ավելի հստակ, շատ ավելի այսպես հիմնավորված, փաստարկված գործողություններ իրականացնելու համար, որպեսզի միջազգային հանրությունում նույնպես Ռուսաստանը խնդիրներ չունենա։ Մենք հասկանում ենք, որ ցանկացած բաստողում, որը կլինի Ռուսաստանի կողմից, հղի է լուրջ այսպես դատապարտող միջազգային արձագանքներով։ Այստեղ կան քաղաքական հակասություններ, աշխարհական դիմակայության տրամաբանությունն է աշխատում, այնպես որ Ռուսաստանը նաև աշխատում է այդ ուղղությամբ, որպես այդ շղթան, որը փող կապակցված է, ամեն դեպքում չխախտվի եւ տրամաբանությունը շատ այսպես ռացիոնալ ուղղությամբ գնա։